Vonor zohvatsu viravor, hai kajerne maisor. Yev grume mai tsav im vra, im hokum, im patmutyan mej. Bats yes yekel em asem vor apaga zinvori mayre. Yev chem handurjelu, vor serundnere vor aisor stipvats lkel en irents bnakavayrera. Mazaburt, pharkvelov, Ադրբեջանի եւ ահաբեկիչ Թուրքիայի լկտի ստանձազերծած պատերազմից եւ ժամանակավոր ապաստան են գտել Հայաստանում, չենք լռելու, որքան էլ դուք խոզ ձևանաք, համր ձևանաք, ձեր պատերից ներս մենք աղաղակելու ենք ավելի բարձր։ Ինչով եք զբաղված այս մեկ շաբաթ? Ընդհանրակարգային բոլոր նամակները գրել եւ ակնկալել ենք պատասխան։ Արդյոք ձեր նամակագրության բաժնի պատասխանատուն գոնը մարդկայնորեն չէր կարողանում ինչ որ բան ասել, պատասխանել, մեր նամակին պատասխանել։ Աշխարհի ամենամեծ դեսպանատուն ներտարածքով, իրան գործության մատնված աշխատակիցներով, դուք ինչ է գործակալներ եք, թե ձեր նկուղներում լաբորատորիաներ եք գործարկում մեզ ոչնչացնելու համար։ Ուրեմն սա ինքնաբուխ շարժում է, Արցախից տեղափոխված, տեղահանված, բռնի տեղահանված կանանց ու երեխաների կողմից։ Մենք ուղղակի հավաքվել ենք, մտածել ենք, որ պետք է անպայման մեր ձայնը լսելի լինի, քանի որ հատկապես արցախցիների ձայնը ոչ մի ձևով, ոչ մի կարուս չէր ուզում ընդունել։ Եվ մենք ուզում ենք, որ հենց արցախցիներս մենք գանք ու պատմենք, թե ինչ ենք ապրել այնտեղ ու ինչ է հիմա այնտեղ տեղի ունենում։ Ու այդ համատեքստում առաջին մեր ցույցը ու հանդիպումը եղել է Մակի Հայաստանյան, Մակի Գրասենյակի դեմ, եւ հանդիպել ենք ներկայացուցիչ Շոմբի Շարփի հետ։ Մենք ներկայացրել ենք ամենքս մեր օրինակով, թե ինչպես են մեր տները ավերվել, ինչպես ենք մենք թողել ամեն ինչ ու դուրս եկել, ինչպես են մեր հարազատները բոլորը հիմա սահմանին։ Իհարկե, մարդկայնորեն, ու գիտեք այդ բարերը, որ ամեն ձև նրանք կիսում են մեր վիշտը, ցավը, բայց ինչ կարող են նրանք անել, դա հումանիտար օգնությունն է, որ կարող են ցույց տալ Հայաստանի տարածքում, ոչ Արցախ։ Իհարկե, մենք փորձեցինք համոզել, ես ինքս փորձեցի ամեն ձև, ասացի գոնե ձեզնից մեկը եկեք եւ ես ինձ հետ տանեմ ու ցույց տամ, բայց իրենք ասացին, որ չեն կարող Հայաստանի, այսպես ասած, ճանաչված սահմանը հատել։ Հաջորդը դա Միացյալ Նահանգների դեսպանատունն է, այստեղ ենք եկել եւ իհարկե փորձել ենք կոնկրետ շեշտադրել Թուրքիայի ՆԱՏՕ-ի անդամ լինելու հանգամանքը, եւ որ Ամերիկայի Միացյալ Նահանգները լինելով նաեւ ՀԱԿ Մինսկի խմբի անդամ ու պատասխանատվություն կրելով այս կոնֆլիկտի լուծման համար, հովանավորում է տերորիզմին։ Մենք նաեւ շեշտելով, որ ոչ միայն պետք է սանկցիաներ կիրառի Թուրքիայի դեմ, իր դաշնակցի դեմ, այլև Ադրբեջանին տրվող օգնությունը, որ շրջանցում է 907-րդ հոդվածը, եւ փաստերով ցույց տվեցինք, որ այդ միջոցներով պատրաստված զինվորականները ու տարբեր զինատեսակները կիրառվում է հենց Արցախի դեմ։ Նորից եկել ենք, որովհետեւ ԱՄՆ-ի դեսպանը մեզ այդպես էլ չի ընդունել։ Մենք եկել ենք եւ փորձում ենք ամեն դեպքում այդ հանդիպման հնարավորությունը ստանալ, ու հենց երես առ երես, ինչու՞ չէ, կին-կին, կարծում եմ այսպես, հենց այս ֆորմատով ամեն ինչ ներկայացնել եւ փորձել պատասխաններ ստանալ մեր հարցերին։ Я проживающая в городе Степанакерти, меня зовут Аделина Аветисян. Сегодня мы все пришли сюда для того, чтобы вести наши права. Чтобы что должно еще произойти, чтобы все мировое сообщество наконец-таки проснулось. Сколько еще должно быть произойти убийств, какой терроризм, какой высшей меры наказания должны мы пройти, чтобы весь мир наконец проснулся. Все глухие, все слепые. Почему народ не хочет понять одну вещь, что мы... Нас не будут называть беженцами, мы этого не позволим никогда. Мы оставили там дом, оставили своих детей на передовых, своих мужей. Каждая вторая мать сегодня хоронит своего ребенка, каждая молодая женщина хоронит своего мужа с грудным ребенком на руках. Когда конец этому терроризму придет? Я призываю всех, и все призываю, всех призываю, все мировое сообщество. Ну неужели вы не видите, что творится? Почему? Вот вопрос задается. Потому что им тоже стыдно.
стыдно, потому что они не хотят вообще вмешиваться и не хотят ихняя хата с краю. Почему тогда Америка решила, Соединенные Штаты решили, что должно быть перемирие? Почему перемирие нарушено, а они промолчали, что нарушено? Почему господин Трамп в удивлении, почему он в шоке? А мы не в шоке, потому что наш народ сегодня борется с тремя государствами, а не с одним государством. И я призываю всему миру и хочу сказать, что наш народ, я хочу сказать, что наш народ один на один может состязаться с азербайджанцами, но они этого не могут. Они без помощи Турции никто. Если келем айсор айстех, аселувор, арачин патеразми арачин ориц, ехелем арцахум, ефтеселе узгацел, вераприлем амен инч. Мен екелем айсор айстех паханджелу хахахутюн. Екелек аселув, вор айсор арцахи еркунхум. Այլևս Արցախի երկինքը պարզ չէ, այլևս Արցախի երկինքը կապույտ չէ, այնտեղ միայն հրետանակոծություն և ռմբակոծություն է։ Մենք պահանջում ենք անկախություն և անհապաղ դադարեցնել կրակոցները, անհապաղ դադարեցնել պատերազմը։ Մենք հավատավոր ազգ ենք և պատերազմ չենք ուզում, սակայն մեզ պարտադրված պատերազմում երբեք տանուլ չենք տալու։ Մենք մեր հաղթանակը արյամբ կերտում ենք, սակայն չպետք է այդպես լինի, պետք է պատասխանտան ամեն մի զոհի թափած արյունի համար, ամեն մի խաղաղ բնակչի թափած արյունի համար։ Նրանք անգամ պատերազմ են սանձազերծել, պատերազմական գործողություններին չմասնակցող խաղաղ բնակչության դեմ։ Այդ ամենի հանդեպ, այդ ամենի համար մենք երբենք չենք լռելու, պայքարելու ենք և հասնելու ենք մեր վերջնական, մեր նպատակին։ Մենք պետք է գնանք վերացնված Արցախ։ Ակնկալիքները մեկն են, ոնց անցած անգամ հանդիպեցինք, այս անգամ էլ, անցած անգամ եկանք, 10 օր առաջ էր, հանդիպեցինք նույնքի Զափֆելի հետ, խոսեցինք, որ ուզում ենք հանդիպում հենց դեսպանի հետ։ Խոստացա, որ մի բան կփորձեն կազմակերպել, ասենք տեղյակ կպահեն, իր էլեկտրոնային հասցեն տվեց, նամակ ուղարկեցինք, նամակի պատասխանը չստացանք, բայց այն դեպքում, որ նամակը ինքը ստացել էր, որ այսօր խոստովանեց, որ նամակը ստացել էր։ Այսօր եկել ենք մեր պահանջը նորից ներկայացնելու, միակա պահանջը մեկն է, որպեսզի հանդիպենք դեսպանի հետ։ Մենք սրսրանով իհարկե չի սահմանափակվի, մենք խմբում իհարկե քննարկում ենք, առանձին չեմ ուզում հայտարություն անել, բայց նախատեսում է հանդիպումներ, ինչու՞ չէ ԵԱԿ շրջանակի մյուս պետությունների, պատասխանատու պետությունների և նաև ուրիշ պետությունները, որոնք ավելի շատ են ներգրաված այս կոնֆլիկտում, իրենց զինատեսակները, օրինակ Գերմանիան, որ աջակցում է բացահայտ Թուրքիային, այսինքն շարունակական է լինելու։